Հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքները պետք է լիարժեք պաշտպանվեն։ Այս ամենի նկատի ունենալով դեռևս 2 տարի առաջ մեր երկրում ընդունվեց հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Օրենքի ընդունումից անմիջապես հետո ԱԳԱԹ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ ձևավորվել է ներառական իրավական բարեփոխումների կոալիցիան, որը ֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից։ Այսօր արդեն օրենքի ընդունումից 2 տարի անց պետական պաշտոնյաներն ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները ներկայացնում են օրենքի դրական կողմերն ու այն բացերը, որոնք անհրաժեշտ է ժամանակի ընթացքում լրացնել, կատարել բարեփոխումներ։ Օրենքի դրական մակարդակը բաժանել էին երկու կարևոր շրջափուլերի, այն ամենից մեզ պետք էր լինելու, որպեսի բարեփոխումը 2023 թվականի փետրվարի 1-ից սկսեր աշխատել եւ հետագա ընթացքը ապահովել։ Սկսած 23 թվականի փետրվարի 1-ից ունենք հաշմանդամության գնահատման երկու զուգահեռ գործող համակարգեր, հա։ Բոլոր վերափորձակնությունների եւ մյուս դեպքերում աղջության վատթարացման հիմքով եւ այլ բոլոր հիմքերով մենք դեռևս իրականացնում ենք մինչեւ տարվա վերջ բուժական սոցիալական փորձակնություն եւ փետրվարի 1-ից առաջին անգամ դիմողների համար արդեն գործում է ֆունկցիոնալության գնահատման համակարգը, որը որ 24 թվականից կգործի բոլորի համար։ Պիտի ավելի հստակ գործողություններ ձեռնարկենք եւ այն է մասնավորապես ինձ համար շատ կարևոր է, որ դրա սկզբունքները, որոնք ամրագրված են օրենքով, նաև տեղ գտնեն օրինակ կառավարության ծրագրերում։ Պանելային քննարկման ընթացքում համաժողովի անդամները վերլուծեցին օրենքի ընդունումից հետո ինչ փոփոխություններ են տեղի ունեցել հաշմանդամություն ունեցող անձանց կյանքում, որքանով են նրանք իրազեկ եւ ամենագլխավորը, ինչ մարտահրավերներ կան, որոնց լուծումը պետք է գտնել համատեղ ջանքերով։ Մարտահրավերները բազմում են, որովհետեւ այնպես չի, որ օրենքը ընդունվեց եւ բոլոր մարտահրավերները կարողացան վերանալ, որովհետեւ կան շատ աշխատանքներ, որոնք պետք է ուղված լինեն բոլոր ոլորտներում, կյանքի բոլոր ոլորտներում ապահովելու հաշմանդամություն ունեցող անձանց հավասար եւ ակտիվ մասնակցությունը, բայց մենք գիտենք, որ մենք ունենք ոչ մաչելի միջավայր։ Մենք ունենք դերևս խնդիրներ կրթության ոլորտում, զբաղվածության ոլորտում։ Հենց մեր նպատակը նա է, որ մենք էլ հասկանանք, թե կոնկրետ այդ փոփոխությունները օրենքի ընդունումից հետո, որոնք որ արվել են տարբեր ենթաօրենսդրական մակարդակ ներում, ինչպես են փոխել կամ ինչպես կարող են փոխել հաշմանդամություն ունեցող բոլոր խմբերի անձանց։ Դեպի ներառական Հայաստան ծրագրի ղեկավար Գայանե Գրիգորյանը փաստում է, օրենքի ընդունումը միանշանակ դրական փոփոխություն է հաշմանդամություն ունեցող անձանց համար, խելամիտ հարմարեցումներից մինչև իրավական դաշտում իրենց իրավունքների պաշտպանության հնարավորություններ։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ հասարակական կազմակերպության ղեկավար Անուշ Ասլանյանի համար նույնպես դրական փոփոխությունները տեսանելի են, միայն թե բավարար չեն։ Օրենքում ամրագրված են այնպիսի հոդվածներ, որոնք վերաբերվում են ոչ միայն անկախ կյանքի ապահովմանը, զբաղվածության, կրթության, ազատությանը, կյանքի իրավունքին եւ այլն, իրենք ամբողջությամբ իրենց բնույթով համապատասխանում են մեր ցանկություններին, բայց այստեղ կա այլ հարց, որքանով են դրանք իրարելի, որովհետեւ ցանկացած օրենք կարող է շատ գեղեցիկ շահադրվել, սակայն արդեն պրակտիկայում, գործնականում չկարողանալ իրականացվել։ Ներկա պահին, որպես արդեն 2 տարի է անցել եւ մենք պիտի մի փոքր փոփոխությունից խոսենք կամ արդյունքներից խոսենք, կարող եմ նշել, որ որոշակի աշխատանքներ, այո, իհարկե կատարվել են։ Որոշակի օրենսդրական փոփոխություններ, օրենսդրական ակտեր են մշակվել, որոշումներ են իրականացվել։ Պանելային քննարկման երկրորդ հատվածում հաշմանդամություն ունեցող անձանց զբաղվածության հարցը բարձրացվեց։ Հաշմանդամություն ունեցող անձինք խոսեցին աշխատաշուկայում ներառականության գրեթե բացակայության մասին։ Իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչներն էլ ամփոփեցին 2022 թվականի հաղորդման արդյունքները, ըստ որի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների վերաբերյալ շուրջ 900 դիմում բողոք է ստացվել, այդ թվում միջավայրային հարմարեցումներ, ֆիզիկական եւ տեղեկատվական մատչելիության ապահովման, համայնքային ծառայությունների հասանելիության վերաբերյալ։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։